Ինոչմին դայի գրադարանում անցկացված միջոցառումն ուղղված վրաց լեզվի օրվա միջոցառման կազմակերպման նախաձեռնությունը մշակույթի ու սպորտի ծառայության կրթության մշակույթի և հուշարձանների պահպանության բաժնի պետ Լաուրա Վարժապետյանին էր։ Еще в 1978 году, 14 апреля, значит, прошла массовая акция в городе Тбилиси на проспекте Руставели, чтобы грузинскому языку дали статус государственного. Вы знаете, что во время Советского Союза во всех республиках государственным языком считался русский язык. Они ставили вопрос, чтобы в 1978 году поставили вопрос люди на проспекте Руставели, чтобы грузинскому языку придали статус государственного языка. Ну, это было во время правления Шеварднадзе. После долгих консультаций с Москвой решили вторым государственным языком считать грузинский язык. А в 1990 году, 14, так как эта массовая акция была 14 апреля, значит, решили в 90 году, 14 апреля отмечать как День грузинского языка. В нашем муниципалитете, вы знаете, это большая проблема. Для нас, для всех нас, особенно для тех, кто, для молодежи, то, что мы слабо владеем грузинским языком, это не наша вина. Наверное, это наша беда, что мы в свое время не изучали как следует грузинский язык. От этого страдаем больше всего мы. Иногда говорят, что вот почему хотят, вот в Грузии хотят, чтобы мы знали, заставляют и так далее. Нет, мы сами себя должны заставлять изучить язык. Другой вопрос, что для многих это уже поздно, не получается. Но вот молодежь у нас уже, можно сказать, что успехи делает в этом направлении. И это связано с чем? Связано с тем, что учебная программа изменилась. Это связано с тем, что требования изменились. А потом, значит, у нас в школах, почти во всех школах есть хорошие специалисты. И слава Богу, что сейчас положение изменилось к лучшему. Это для наших детей, для нашего поколения. Особенно для тех, кто решил связать свою дальнейшую судьбу с нашим районом, с Грузией. Я хочу вам представить учительницу грузинского языка Нанули Миханашвили, которая работает в Ганзенской школе, и она проводит большую работу, очень большую работу, чтобы молодежь, учащиеся, изучили по-настоящему, полюбили бы грузинский язык, этот богатый, древний язык, чтобы полюбили. Она проводит большую работу. И вот я передаю слово ей, пусть она несколькими предложениями коротко расскажет о грузинском языке, о том, какую работу она проводит и как это необходимо для нашего поколения, для нас всех. Ქართული ენის დღისადმი მიძღვნილ ღონისძიებას და მე მინდა ვთქვა, რომ ეს არის არაორდინალური ღონისძიება. ამისთვის მადლობა ქალბატონ ლაურას. იმიტომ რომ ეს არის ქართული ლიტერატურის გამოფენა წიგნების და ქართული ენა და საერთოდ ენა ყველა ერის უპირველეს ყოვლისა განიფინება ლიტერატურაში. ენაში არის ყველა ხალხის სული, ხასიათი, ზნეობა, ისტორია და ალბათ წარსულის და მომავალიც. ასეა ქართული ლიტერატურაშიც. ჩვენი ლიტერატურა უძველესი ლიტერატურაა. პირველი ნაწარმოები, რომელმა ჩვენამდე მოაღწია, ეს არის შუშანიკის წამება, რომელიც მეხუთე საუკუნეში დაიწერა და მე მიხარია, რომ ამ ნაწარმოების მთავარი მოქმედი პირი არის სომეხთა მხედართ მთავრის ვარდან მამიკონიანის ქალიშვილი შუშანიკი, რომელიც შეეწირა ქრისტიანობას, ჩვენ რელიგიას
და რომელიც ქართულმა ხალხმა წმინდანად შერაცხა. ქართველისათვის არ აქვს მნიშვნელობა, რა ეროვნების ადამიანია. ქართველი პატივცემს ყველა კეთილ, ყველა სათნო ადამიანს, ყველა ადამიანს, ვინც საქართველოსის იღწვის, შრომობს და თავს აზდებს მას მისთვის. ასევე ქართული ლიტერატურის უძველესი ნაწარმოები მე-7 საუკუნის აბოს წამება, სადაც მოქმედი პირი არის არაბი აბო და აბოც ქართველმა ხალხმა წმინდანად შერიცხა. ჩვენ ვიამაყება და მე პირადად მიამაყება, რომ მუშაობ ამ რეგიონში. ეს არის საქართველოს ძველი მიწა. ვცხოვრობ სომხებს შორის და მინდა ვთქვა, რომ განძის მოსახლეობა ძალიან სიყვარულით არის გამსჭვალული საქართველოსადმის, ქართული ლიტერატურისადმის და ჩემი ბავშვებიც. ჩვენი სკოლა რუსთაველის სახელობისაა. ამიტომ ჩვენ ვცდილობთ, რომ ბავშვებს შევასწავლოთ ქართული ლიტერატურა და პირველ რიგში ვეფხისტყაოსანი შოთა რუსთაველის. გავაგებინოთ, რატომ არის შოთა რუსთაველი დიდი, რატომ არის შოთა რუსთაველი მსოფლიო მნიშვნელობის პოეტი. იმიტომ რომ ამ პოემაში მოცემულია ქართველი კაცის ხასიათი, სული, ზნეობა. ვეფხისტყაოსანი ეს არის იგივე საქართველო. ვეფხისტყაოსანში მოცემული არა მარტო წარსული, არამედ აწმყოც და მომავალიც. და ჩვენ მოსწავლეებს გვაქვს ვეფხისტყაოსანის ქრონოლოგიის წრე და დღეს ესენი წაგიკითხავენ ვეფხისტყაოსანს ნაწყვეტებს, რა თქმა უნდა, ძალიან მოკლედ ვეფხისტყაოსნიდან. ამათ უფრო მეტი იციან, მაგრამ ნაწყვეტებს წავიკითხავთ და რაც მთავარია, მე არ მინდა, რომ ბავშვებმა უბრალოდ გაიზეპირონ, თქვენ დაინახავთ, რომ ეს ამათ იციან ის, რასაც კითხულობენ. წაგიკითხავენ ქართულათაც და სომხურათაც. ინოც მინდა ითივ Երեք Եվգանձայի Շոթա Ռուսթավելու անվան դպրոցների աշակերտներ ընթերցեցին Ռուսթավելու ընձնավորը, ոչ միայն վրացենով, այլև թարգմանաբար հայերենով. Գրողի էպիկական պոեմը վրացվրածնդի գրականության լավագույն նմուշներից մեկն աշակերտները սիրով եւ մեծ հպարտությամբ ներկայացրեցին։ Շայերովա, իրոմենակ մեծ իրուզինի սայրթի դարքի։ Ծաղմրթո։ Ծաղմրթո դասագոնի մսմենաթաթվիս դիդի մարգի։ Կլա։ Ակացեամեմիս վիճա, իս մեծ կացի վարգի։ Գծելիսի մոմոգրեդի թքմիս։ Ռոտա խմամա։ Շայերիա հատկա։ Խմամա։ Վիթացխեն սաշարա գծելի դա գամոստիս դիդի ռբեվա։ Մոբուրտաս Սամոեդանիս արտլացեմ ամաճուդ քնելը։ Բանաստեղծել են ի սկզբանե իմաստության միջուղներ վար։ Աստվածային երկին վայ եւ լսողած հույժ օգտակար։ Հմայի չեր նա եւ պիտանի եւ բանի մած մարդու համար գովելի էր տաղը քանզի կար ճերածում խոսքի կաց։ Դա ջուդա ծերադան դերձիսա սաբրալոս ասաուրիս։ Հե մեփեո գավի պարվի։ Ձեբնա չեմ գասաձեբրիսա։ Վեր დაუდგები შეუყრელად ჩემ და ცეცხლთა მომდებრისად შემინდევდა წამატანე მოწყალებ აღმრთაებრისად ვიცი ბოლო დარდა მიგმობ ამა ჩემსა გაზრახულსა კაცი ბრძენი ვერ გასწირავს მოყვარესა მოყვარულსა მე სიტყვას ერთზე გატრა პლატონის გასწავლა თქმოსა სიცრუე და ორპირობა ავნებს ხორცსა მერმესულს ახანესტეც უსერტაშარ კტაკი რამზეს დახტი არქა ფახელ ფნტრუმ ემ ეს ნერან ონ ვორ ფნტრენ ბიდი ჩემ დიმანა არანც ნერა ოვ ბორბოქეც ჰულნუმ სერდი დურ ასწუბეს ნერუმ ორნანგ გუთ ცავას თოხფარადი გიტემ ვერჩუნ ჩეს კშტამბი Բից չես դնի իմ վարնունքին, գիտունը չի լքի նրան, ում որ սիրել է ջերմակին։ Թույլ դուր մեկ էլ հիշեցնեմ պլատոնի քարոզնանգին, սուտ ու կեղծի կքայքայեն նախ մարմինը ապա հոգին։ Ով նա ավանդելիսական տարի ես, ուտխրա, ծմաո, արգիտխու է, գեղավրացա շեմոգ պից է, գնախ հեսուլ թագաղրել ման Պիտի ասրե դավամդկից է ածտամ ավսենսի գուդի լամդիս վիտի ռոդատ հավսավից է մակրա գվետրը դամարֆասա մխեց տասաջումլա դարմիվից է ղմամանուտխրա ռաշի գանխար շենսակ մեսա ռադիկ մավսա վին միջ նուրի արգոփիլա վի սախմիլի արասովսա
Վիսուկնի աշենի մսկավսի սխված սակացթան աթեսավսը, սատսատ անասծաղղի խար, սատ մոյկ լավն է բիտ թավսը։ Թապարում էր կտրի ժսեք, դեմքը դալուկ վիշտուլացից։ Ելավ մի լեր, դեմը պրեց լուսար շաղախովիտ նանձիր։ Եղեգնուտում տեսավ սևձին կանգնած մոլոր առանցանձի։ Ասաց, նայ այստեղ անշուշտ, արիտ չգա էլ կասկածի։ Ծամի ակաց թատվալիսա, դա ծամծամի սամստրոմ էլի։ Հասա, վին է ձեպտ, հասակրուն էվտ, պետի ամաղին վեվելի։ Վիսարշե ուծվիս կարգիը, օրիսավի գոսում խրևելի։ Վերջաբան, եվ ավարդվես որպես երաս մի վաղանցուկ կյանքը նրանց։ Եկան, անցան, անեացան, այս է շանթող պահը մի կայց, ում երկար է կյանքը թվում նրա օրն էլ, կարճ է վաղանց, գրում եմ արդ աշուղ մի մեսխ ռուսթավելու անունն առած, այս է ավաղ կյանքն անցողիկ, չվստահի նրան ոչ ոք, վարկյան է այն, մի ակնթարթ, որ թարթիչն է չափում իրոք, ինչ եք փնտրում, ինչի համար, տնորենը երբ բախտն է լոք, երջանիկ է նա կրկնակի, հաշտ է ում հետ, բախտն է լոք։ Դիդի մատլովա, չոնդվիս դիդի պատիվի է, որոմ կվղավս նանա մաստավլեպիս նայերատ մաստավլեպելի, որոմելից ինստավլիս առամարդոք կարտուլս, առամետ պիքրոպսրոմ ռատգան վարդ սոմխեպի, վարդը բուլեպի վարդրոմ, ռասվուս 1978 թվականի ապրիլի 14-ին վրացած գպայքարում էր մայրենի լեզվի պաշտպանության համար։ 1978 թվականի ապրիլյան բազմահազանոց հանրահավաքի շնորհի վրացնեց ուստացա պետական լեզվի կարգավիճակ։ Ձեզ յարիս մամացիսամ, օջիրվեբա, ջիրթատմենա, արվիս ծալուց խորցի ելսա, կամ գեպիսա, գարդավլենա, սուք անելուցով է շահել, արցունք թափելն է անոքուտ, այն ինչ վեր ուստ գալու եմ ես, ինչ է լինի գգա աշուրջը, ծավին տոգր, այս է կաճած օրենք նալ խաղ տրված վերուստ, հողեղենը ճակատագրից, երբ է ասեք տվել պախուստ։ Հոմըն մանշեք նաս սամ գարոտ զարիթը մի ձլի էրիթը, զե գարդ մարսնի սուրիթը խվնա զեցիտ մոնաբերիթը, չվեն կացթը մոգցակ Նա ուրույն ուժով անդհում գերտեց հավեր երկինք նանձիր, վերուս սպրեց իր շունչ նանշեջ ու շունչ տվեց ամեն ինչի, մեզ բարքևեց աշխարն այս մեծ, ով կյան գույնի ու ճաճանչի, նա էլ կարքեց դասնարքայոց, աստ իր տեսքի ու իրանձի։ Կացո, Մսիր է դասվավս նաբերց կալի, խմերթիկ պարավս, սորատ գակվավս, շևա վիս կա թուն դախմարի, ով մարդ, երբ է կարվածի դեմ դու կողժով մի բարձենա, կողժն ինչը, թե չի ոգնում ուժնասցո, կես էդ չենա, հասկացարն էլ կտապալվի, չնչին Այս ասացված կե իզուր տեղ չի, ասված։ Մանավանդ հիմա, երբ վրացերենի իմացությունը ավելի պարտադրվում է, ավելի կարևորվում է և մեզ անպայման պետք է վրացերեն լեզուն իմանալը, մեզ համար շատ կարևոր է վրացերեն սովորելը։ Եվ իհարկե, լեզուն սովորելու համար պետք է նախ ուղղություն տվող լինի, ուսուցիչը այն մարդը, որը պետք է անպայման սովորեցնի և ուղղություն տա։ Եվ լեզուն սովորելու համար կարևոր գործոն է նաև գիրքը, ընթերցանությունը շատ օգնում է լեզուն սովորելու և այս պայմաններում, երբ պետք է, որ լեզուն սովորեք, անպայման պետք է գիրք կարդալը, ընթերցանությունը ավելի շատ լինի։ Ես ուզում եմ ասել, որ գրադարանը միշտ ընդհարաչ է գնում այն ընթերցողներին, որոնք ուզում են կարդալ և մանավանդ հիմա, երբ վրացերեն լեզվի կարևորությունը ավելի շատ է, շատ ուրախալի է, որ աշակերտները,
աշխատողները, պետական աշխատողները գալիս են ընթերցելու վրացերեն գրքեր։ Նրանց համար մենք շատ գրքեր ունենք, այնպես որ բոլորն էլ կարող են օգտվել գրադարանից, այստեղ ցուցադրված են մեր գրքերը վրացերեն լեզվի, որ մենք ստացել ենք այս վերջի տարիների մանավանդ ավելի շատ, դա արտասահմանյան գրականությունն է վրացերեն թարգմանված, վրաց գրականությունն է իր դասականներով, տեսակ-տեսակ տեխնիկական և այլ մասնագիտական գրքերով, պատմության գրքերը, դասականների գրքերը։ Առաջերտին ուզում եմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, շնորհակալ եմ մեր ամբողջ խմբի անունից, որ այսօր գտնվում ենք այստեղ։ Տեղի ունեցավ ոչ սովորական, շատ հետաքրքիր միջոցառում, որը որոշ չափով նվիրված էր վրաց լեզվին և որոշ չափով մեր նորաբաց գրադարանին։ Այս ամենի համար շնորհակալություն եմ ուզում հայտնել Լաուրա Վարժապետյանին։ Գրադարանը մեզ ընթերցողներից մեծ հնարավորություն է տալիս ուսումնասիրել ինչպես հայ, այնպես ռուս և վրացական գրականություն և ծանոթանալ և վրաց լեզվին և հայոց լեզվին և ապրել տեղեկացված երկրում։ Շրջան, Նինաց Մինդայի շրջանի գրադարանում անցկացվեց միջոցառում վրաց լեզվին նվիրված։ Ես Նինաց Մինդայի TV-3 դպրոցի աշակերտ եմ և ներկայացրեցինք վրացերեն և հայերեն արտասանություններ։ Շնորհակալություն եմ ուզում հայտնել գրադարանավարուհիներին մեծ հնարավորություն տալու համար, որպեսզի այստեղ ելույթ ունենանք և ավելի լայնորեն ծանոթանանք մեր վրաց լեզվին, քանի որ մենք պարտավոր ենք իմանալ վրաց լեզուն, քանի որ ապրում ենք Վրաստանի շրջանում և ցանկությունը շատ մեծ է հետագայում ավելի լայնորեն ուսումնասիրել և իմանալ վրաց լեզուն։ Մենք այսօր ներկայացրեցինք շատ հարուստավելու գործերը, որոնք շատ գեղեցիկ են և ներկայացնելը մեզ համար դա պարտավորվածություն է և մեծ պատիվ։ Միջոցառման վերջում կրթության, մշակույթի և հուշարձանների պահպանության բաժնի պետը քաղաքապետ Անյանից միջոցառման մասնակիցներին գրքեր նվիրեց։ Շատ հետաքրքիր, շատ լավ արտասանեցիք զգացմունքային, շատ լավ էր։